Հանրապետությունում մեկնարկել է 2018-ի ամառային զորակոչի նախապատրաստական աշխատանքները եւս մի քանի օր եւ նախապատրաստական փուլը կավարտվի եւ կտրվի զորակոչի մեկնարկը։ Կենտրոնական բժշկական հանձնաժողովը հանրապետության գլխավոր զինկոմիսարի ղեկավարությամբ վանաձորում էր։ Եթե համեմատենք այս փորձականության արդյունքները անցած զորակոչերի հետ, ասեմ, որ հոգեբուժական հիվանդությունները, որը որ նախկինում հատկապես Վանաձոր քաղաքում շատ բարձր մակարդակ էր, հիմա տեսնում ենք նվազման աճ։ Թումանյանի զինկոմիսարիատում ամառային զորակոչը մեկնարկելու է հուլիսի 3-ին։ Մինչ այդ նախապատրաստական երկարատև աշխատանքներ են տարվում։ Մայիս ամսից Թումանյանի զինկոմիսարիատում սկսել են զորակոչային նախապատրաստական աշխատանքները։ Զինկոմիսարիատին կից բժշկական հանձնաժողովի կողմից մանրակրկիտ զինակոչիկներն անցել են բուժզննում, որի արդյունքում առողջական խնդիրներ ունեցողները ուղարկվել են համապատասխան բուժ հիմնարկություններ հետազոտման, որից հետո ներկայացնում համապատասխան ԿԲ նիստին, իդանի ճանաչվելու դեպքում զորակոչվում զինված ուժը։ Զորակոչից նախկինում խուսափած երիտասարդներից ոմանք եւս այս զորակոչին կմեկնեն համադրելու հայոց բանակի շարքերը։ Խուսափողներից այժմ 3-ը վերադարձել են, որոնք ընդգրկված են զորակոչային խմբերում, զորակոչվելու են զինված ուժեր ծառայելու։ Թումանյանի զինկոմիսարիատում ամառային վերջին զորակոչը կանցկացվի հուլիսի 31-ին։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լիլիթ Յոլչյան, Լուրեր։